մեր որևէ կապիտալ կապիտալ ծրագրիա գործում ինչ որ տեմպով վերականգնում են պատճառով որ ֆինանսակորման խնդիր կա ենք ընդհանրապես ընդհակառակը մեր բոլոր կապիտալ ծրագրերը թերակատարվում են մենք փողը մենք պատրաստ ենք դա մեր պրոբլեմն է այսինքն մենք այդ ծրագիր չունենք որ շինարարը կառուցում ա մենք հետևից չենք հասնում ընդհակառակը շինարարները մեր հետևից չեն հասնում եւ դա պրոբլեմ է ամեն դեպքում եթե նայենք եթե այդպիսի խնդիր կա չնայած պիտի չլինի այդպիսի խնդիր էլի տեսեք շատ կարևոր է որ մամուլում են հրապարակումներ են եղել այն մասին որ ինչ որ շինարարներ հարցազրույց են տվել թե կամ բողոքել են որ մեր գումարները չեն տրվում այն գումարները որոնք որակով չեն իրականացվում եւ այդ հանկարծ որևէ մեկը հույս չունենա թե խոտանի համար պետությունը վճարելու է դա բացառված բան է բացառվում է որ պատշաճ կարգով ընդունված որևէ ծրագրի ֆինանսավորումը իրականացված չլինի Իսկ խոտանի համար ինչի պետք է պետությունը վճարի բացառված է եւ ընդհակառակը մենք հիմա քննարկեցինք եւ հիմա շրջանառության մեջ են նախորդ կառավարության նիստում են ես ասացի մենք այդ շինարարների բացի սև ու սպիտակ ցուցակներից պետք է նաեւ ռեյտինգավորման բան ունենանք որոշակի այսինքն մենք պետք է նաեւ ռեյտինգավորենք կապալառու ընկերություններին որոնք իրենց հավաքած ռեյտինգը պետք է լրացուցիչ գործոն դառնան մրցույթների համար